Ճանաչողական այցեր Լոռու մարզպետարանում այս անգամ հյուրընկալվել են Ստեփանավանի առաջին հիմնական դպրոցի աշակերտները։ Արդյոք Երևանյան խճուղի 90 հասցեի բնակիչների բողոքն արձագանք գտավ։ Վանաձորի Հորովել երգի պարի անսամբլ դպրոց ստուդիան տոնել է կազմավորման տասնամյակը։ Ֆորտունա մարզայինի եթերային ընթացքը շարունակում է մոլորակ լրատվականը։ Բարև ձեզ։ Շարունակվում են Լոռու մարզպետարանի աշխատակազմի ստորաբաժանումների հետ մարզի դպրոցների աշակերտների ճանաչողական այցերը։ Այս անգամ մարզի ղեկավարի հետ հանդիպում են ունեցել Ստեփանավանի առաջին հիմնական դպրոցի աշակերտները, ովքեր ծանոթացել են մարզպետարանի գործունեությանը։ Մանրամասներն Անահիտ Կարապետյանից։ Դուրս գալիս է հենց այդ կերպարը, շատ եմ սիրում, երբ որ ավելի լինում եմ բարձր մակարդակի, այդ իսկ պատճառով ինձ համարձակությունը սերիկեց, որ ասեմ։ Արմիե Չոբանյանը Ստեփանավանի առաջին դպրոցի 8-րդ դասանի աշակերտուհի է, մինչ մարզպետանում լինելն այլ մասնագիտության մասին էր երազում։ Մարզպետ Նալբանդյանի հետ հանդիպումից հետո մասնագիտական ցանկությունը փոխվեց։ Այդ մասին իմացավ նաև մարզի գլխավոր պաշտոնյան։ Արմինեն էլ առաջարկով հանդես եկավ։ Կուզեի, որ մարզպետը մնար այնքան, ինչև ես ասնեի։ Եթե լինեի մարզպետ, ավելի շատ աղքատությունը կուզենայի, այդքան մեծ տոկոսով չլիներ աղքատություն։ Եթե մարզպետ, ապա միայն Լոռիում աշխատել ու սովորել սիրելի մարզի համար։ Արմինեի նպատակներն են այդպիսին։ Վերջինս իր հասակակիցների հետ մարզի ղեկավարին հանդիպեց մարզպետանի նիստերի դահլիճում։ Դպրոցականների ճանաչողական այցերը մարզի գլխավոր կառույց շարունակվում են։ Նրանք տեղում են ծանոթանում իրենց մարզի գործառույթները կատարող ստորաբաժանումների աշխատանքներին, ծանոթանում նաև թե ովքեր են կառավարում մարզում տարբեր ոլորտները և ի վերջո ինչպես է աշխատում մարզի ղեկավարը։ Մարզպետ Նալբանդյանի հետ հանդիպմանը հարցերը շատ էին, ամենառաջին հարցն էլ այն մասին էր, թե ինչպես սկսվեց ամեն ինչ մարզի ղեկավարի պաշտոնում։ 29 տարեկան նշանակվել եմ Թումանյան ցանցի դպրոցը, որը սպասարկում էր 4 քաղաք և 27 գյուղական ուղղություններ։ Դրանից հետո ընտրվել եմ Հալավելու քաղաքապետ։ Շուրջ 7 տարի եղել եմ Հալավելու քաղաքապետ։ Հետո 5.5 տարի առաջ նշանակվել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետ։ Եվ ճիշտ աշխատել, պետք է լավ աշխատել, պետք է նվիրվել աշխատանքին, և ամենակարևորը այս ամեն ինչի համար մի բան պետք է պատասխանատվություն և սեր աշխատանք։ Կրթված ծերունն է, որ պետք է ապահովի մեր երկրի կայուն զարգացումն ու առաջընթացը, իր խոսքում նշեց մարզպետ Նալբանդյանը, վերջինս կոչ արեց նաև հաճախակի ռազմահայրենասիրական դասերի անցկացման նախաձեռնություն ցուցաբերել, օրինակ բերելով միասին հայրենասիրական ֆիլմեր նայել ու երկրպագել հայ չեմպիոններին։ Մարզը, համայնքը, հանրապետությունը զարգացնելու համար ուղղակի պետք է լավ սովորենք։ Կրթված, որակյալ սերունդն է, որ պետք է մեր առաջընթացը ապահովի։ Անկաշկած զրույցի ընթացքում ուղված բոլոր հարցերին պատասխանեց Արթուր Նալբանդյանը։ Երեխաները, մինչ մարզպետին հանդիպել է, եղել են նաև մարզպետանի տարբեր ստորաբաժանումներում։ Մարզպետ Նալբանդյանի հետ զրույցի ընթացքում կիսվեցին մարզպետանից ստացված տպավորություններով, խոստովանեցին, որ տպավորված են այցից, առանձնացրին հատկապես ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտը, որը, որպես երեխաների իրավունքների պաշտպանություն իրականացնող ստորաբաժանում, ամենից շատն էր հետաքրքրել նրանց։ Նրանք եղան նաև մարզպետանի կրթության, մշակութի և սպորտի, առողջապահության և սոցիալական ապահովության, գյուղատնտեսության ու բնապահպանության վարչություններում։ Այնուհետև դահլիճում մարզպետանի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Վալերի Խաչատրյանը ներկայացրեց մարզպետանի կառուցվածքը։ Շատ տպավորված եմ և շատ շնորհակալ եմ Արթուր Նալբանդյանից, որ հրավիրեց մեզ այստեղ։ Մեր գիտելիքները ավելի բազմապատկվեցին, ավելի ամրապնդվեցին և շատ տպավորված ենք այս հրավերքի համար։ Բոլորն էլ հավասարապես դուրս եկան, քանի որ բոլորն էլ առանձնահատուկ դեր են խաղում մեր մարզի գործունեության մեջ։ Դպրոցի տնօրեն Գանե Սարգսյանը հանդիպումը որակեց որպես լավագույն հայրենասիրական դաս։ Մեր աշակերտները իսկապես հետաքրքրվեցին այդ բաժինների աշխատանքով։ Միգուցե նրանց մոտ ծնվեցին նոր մտքեր ապագա մասնագիտությունների վերաբերյալ։
Շատ լավ նախաձեռնություն է ողջունելի։ Մենք հարցրեցինք աշակերտներին, ձեր կարծիքով ինչից է կախված մեր պետության ապագան, շատ մտածեցին, կատակովել պատասխաններ եղան, բայց վերջում հանգեցինք այն բանին, որ պետության ապագան հենց իրենք են, իրենցից է կախված, ինչպիսին նրանք կլինեն, այնպես էլ կզարգանա մեր պետությունը, բնականաբար։ Իսկ Լոռու մարզի տարբեր դպրոցների դպրոցականները շարունակում են լինել մարզի գլխավոր կառույցում։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրեր առաջ մոլորակ լրատվականն անդրադարձել էր Վանաձորի Երևանյան 90 հասցեի հանրակացարանի բնակիչներին հուզող խնդրին, որն է նրանց բողոքը եւ ինչ արձագանքներ եղան։ Իմացեք ներկայացվող ռեպորտաժից։ Վաղ առավոտից Վանաձորի մի շարք փողոցներում իրականացվում են փոսերի խճալացման աշխատանքներ։ Քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի պաշտոնակատար Կարեն Պարապյանի խոսքով, ցնհալով պայմանավորված փոսային նորոգումներ ներկայումս չեն իրականացվի, փոխարենը խնդիրը ժամանակավորապես կհարթեն անանցանելի փողոցների խճալացմամբ։ Աշխատանքները սկսվել են Դեմիրճյան Բաղրամյան խաչմերուկից եւ մինչեւ օրվա վերջ հասել Տիգրան մեծ փողոց։ Խճալեցում նախատեսվում է քաղաքի մի շարք այլ փողոցներում եւս։ Սանովական փողոցում, Հալաբյան փողոցում, Երևանյան, Արտանանց, Գրիգոր Լուսավորիչ, Մոսկովյան բոլոր փողոցները չթվեն, հաթաթ բոլոր փողոցներում նախատեսված են նման աշխատանքներ։ Աշխատանքները կշարունակվեն բոլոր այն փողոցները, որտեղ անանցանելի ճանապարհներ կան։ Այսօր, վաղը, մյուսօրը մինչև կվերջացնեն բոլոր այդ աշխատանքները։ Տարվայի ժամանակահատվածում փողոցների անցանելիությունը պահպանելու եւ երթևեկը չխոչընդոտելու ամենանպատակահարմար միջոցը փոսերի խճալեցումն է, նշեց Պարավյանը։ Թե որքան ժամանակ հալոցքի պայմաններում խիճը կմնա փոսերում, պարզ չէ, սակայն Կարեն Պարավյանի հավաստմամբ անհրաժեշտության դեպքում լրացուցիչ աշխատանքներ եւս կտարվեն։ Իհարկե արդյունավետ կլինի, մինչեւ աշխատանքները սկսելը, ասֆալտապատման ընթացիկ նորոգման անհրաժեշտություն եթե լինի, նորից եւս մեկ անգամ ամբողջ քաղաքում քճալիսման աշխատանքներ կկատարվեն։ Քաղաքապետարանից արձագանքեցին նաև Երևանյան խճուղի 90 հասցեի հանրակացարանի խնդրին։ Շաբաթ առաջ տանիքի ուրեմն արևմտյան հատվածում կար սառցապատված մաս կար, որը մենք միջնորդեցինք, անոր ուղարկեցինք, մաքրեցին, այնտեղ ցնհալի հետ կապված խնդիրներ էր առաջացել, այդ հատվածում խնդիրը լուծվեց։ Հիմա մյուս հատվածում խնդիրներ կա, այսօր բնակիչները եկել են, խնդիրը վաղը կգնան մեր բաժնի աշխատակիցները կուսումնասիրեն, կտեսնենք ինչ ծավալի աշխատանք հանդեղ անհրաժեշտ, բնականաբար հարցին լուծում կտանք, անհրաժեշտ թիթեղները կուղարկենք, բանվորներին կուղարկենք, հարցը կլուծենք։ Առաջիկա 10-15 օրերի ընթացքում քաղաքապետարանի համապատասխան բաժնի կողմից քայլեր կձեռնարկվեն նաև շենքի փտած հատակի վերականգնման ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մշակութային անդրադարձ Վանաձորի Հորովել երգի պարի անսամբլ դպրոց-ստուդիան տոնել է կազմավորման տասնամյակը։ 10 տարվա գործունեությունն ամփոփվել է Հոբելյանական միջոցառման շրջանակներում։ Գոհար Մովսիսյանի ռեպորտաժը։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում հանդիսավորությամբ նշվեց Հորովել պարային ստուդիայի հիմնադրման տասնամյակը, ստեղծել մի դարբնոց, որի արտիստները հետագայում կհամալրեն մայր անսամբլի շարքերը։ 10 տարի առաջ հենց այս նպատակով ծնվեց պարային դպրոց-ստուդիայի հիմնման գաղափարը։ Տասնամյա գործունեության ընթացքում ստուդիան ունեցել է 50-ից ավելի սան, այժմ այստեղ գործում է երկու նախադպրոցական, մեկական առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ և մեկ ավարտական դասարան, ընդհանուր առմամբ դպրոց է հաճախում ավելի քան 120 սան։ Ստուդիայի ավարտող սաները այժմ լրացրել են Հորովել անսամբլի պարային մասը եւ արտիստների կեսից ավելին, եթե ոչ ավելի շատ, այսօր մեր ստուդիայի սաներն են։ Այս 10 տարիների ընթացքում մի քանի ելույթներ այդ դպրոցի ստուդիայի սաների կատարմամբ ես դիտել եմ եւ մշտապես հիացել եմ եւ տեսել եմ բարձր պրոֆեսիոնալիզմով կատարված աշխատանքը։ Ֆանտաստիկ աշխատանք է տարվում, ֆանտաստիկ գործի արվում, հայ ժողովրդական պարարվեստի մասին է խոսքը։ Եվ իմ ցանկությունը կլինի այն, որ այն հիմքը, այն արմատները, ինչ որ դրված է, այն ցիլը, ինչ որ դրված է Հորովելում ընդհանրապես եւ նրա ստուդիայում, որ միշտ ծլեն, ծաղկեն, զարգանան տան բերքեր։
Հոբելյանական երեկոյի ընթացքում հանդիսատեսը ոչ միայն էկրանին ցուցադրվող ֆիլմի միջոցով ծանոթացավ Պարային դպրոց-ստուդիայի անցած ստեղծագործական ուղին, այլև ստուդիայի սաների կենթանի ելույթները վայելելու հնարավորություն ունեցավ։ Գեղարվեստական կատարումներով հանդիսատեսին ողջունեցին ոչ միայն հորովելցիները, այլև վերջիների շնորհավորելու եկած Պարային խմբեր մայրաքաղաքից։ Հոբելյանական հանդիսության ընթացքում առատային ինչպես ծափողջույնները, այնպես էլ շնորհակալագրերը։ Պարային դպրոց-ստուդիայի ստեղծագործական կազմը ուշադրության ու նահատանքի արժանացավ ինչպես մարզային ու քաղաքային իշխանությունների, այնպես էլ հյուրերի կողմից։ Քաղաքնոցը, որ կոչվում է Հորովել, երկի Պարի դպրոց-ստուդիա, ժամանակի հրամայական է։ Շնորհակալությունս հայտնել մեզ բոլորիս պարտության պահի պարգևելու համար, պարոն Գևորգյանի նման Պարային ստուդիա ունենալու համար, շնորհակալությունս հայտնել վանաձորյան Հորովելի բրենդը նոր որակի հասցնելու համար, Վանաձորի հորովելյան մոտ կես դարյա պատմությանը նոր թափ ու նոր շունչ հաղորդելու համար և ուզում եմ նաև շնորհավորել տասնամյա Հովելյանի համար։ Շատ ու շատ դարեր առաջ, երբ չկար հայոց գիրը, հայի ոգին ապրում էր Պարի մեջ, դառնալով մեր ազգային ինքնության ամենավառ կերպերից մեկը։ Դա էր պատճառը, որ մեր ոգեղենիկ բարերը եկել հասել են մեզ որպես միասնության և ամրության խորհուրդ, որպես ինքնության խորհուրդ։ Տասնամյա դպրոց-ստուդիայի շնորհավորանքների ու բարեմաղթանքների հիմքում ստեղծագործական վերելքն ու նորանոր բեմեր նվաճելն է։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 7-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսում է 3 աստիճան ցուրցերեկը մինչև 8 աստիճան դակություն, առանց տեղումների արևային եղանակ է սպասվում Դաշիրում։ Ալավերդիում գիշերը կանխատեսում է 3 աստիճան տաք, այստեղ սնդիկի սյուննարավության ժամերին կգրանցի 11 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսում է 2 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Սպիտակում տեղումներ չեն դիտվի, այստեղ հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 4, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Առավոտյան սպասվում է առանց տեղումների եղանակ, միայն երեկոյան ժամերին հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 12 աստիճան տաք։ Վանաձորում եղանակը խոստանում է լինել ջերմ և առանց տեղումների։ Երևանում մարտի 7-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերն այստեղ կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է Սոտ Քրվաճար ավտոճանապարհը, M6 ավտոճանապարհի Վանաձոր Ալավերդի հատվածի 7-ից մինչև 8-րդ կիլոմետրը Սատանի կամուրջ, իրականացվում են ճանապարհաշինարարական աշխատանքներ, ինչի պատճառով ճանապարհը ժամանակակից ժամանակ փակ է լինելու։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, ջերմաշխատանքային շոփաթ ենք մաղթում, ժպտացեք հաճախ, ցտեսություն։